Եթերում տեսլականն է, բարև ձեզ։ Աղետաբեր պատերազմ սեպտեմբերին, մահաշունչ սպառնալիք հայրենիքում, հրթիռակոծված Իրանը որպես հարևան, միջև ատամները զինված Ադրբեջան, Ալիևի բերանում վխտացող արևմտյան Ադրբեջան արտահայտություն։ Մի խոսքով, ինչպիսի ականներ են դրված հայոց պետականության տակ։ Այս եւ ել ավելի կարևոր հարցերի շուրջ այսօր խոսելու եմ քաղաքագետ Լիլիթ Դալլաքյանի հետ։ Նա եկել է որպեսզի բացի փակագծերը։ Կփորձեն դրթել Ալիևին ոգևորել միջանցք Հայաստանի տարածքով ստանալու համար, որովհետև Եվ դրանից կարող է օգտվել Ալիևը։ Միանշանակ, գիտեք, 2020 թվականի սեպտեմբերին տեղի ունեցավ պատերազմը։ 2022 թվականի սեպտեմբերին տեղի ունեցավ պատերազմ։ 2023 թվականի սեպտեմբերին տեղի ունեցավ պատերազմ։ Ությունները պիտի մի հատ բացատրեն, ինչու են խոսում սեպտեմբեր ամսին, ուրեմն պատերազմի սկսման հավանականության մասին։ Քանի կար ասում են խաղաղությունը հաստատված է։ Հիմա դա պայմանավորում են Հայաստանում ընտրությունների արդյունքների հետ։ Բոլոր աղետաբեր պատերազմները տեղի են ունեցել սեպտեմբերին։ Ու այսօր սեպտեմբերից մի քանի ամիս առաջ, բայց այն, որ Իլհամ Ալիևը իմ կարծիքով նույնիսկ առանց Նիկոլ Փաշինյանի այս հայտարարության իր մտքում պահում է, պատերազմ չէ, ես կասեի բլիցկրիգի հնարավորություն Զանգեզուրի հենց այդ հատվածի ճանապարհի ուղղությամբ։ Հայաստանի պետականության տակ այսօր ինչպիսի ականներ են տեղադրված։ Եվ մի մտորում ունի Իլհամ Ալիևը, նա գիտի, որ Արցախը Ադրբեջանին հանձնելը ունի գին։ Եվ այդ գինը ինքը պիտի վճարի։ Իսրայելը Ալիևին օգտագործելու է եւ Ալիևի տարածքը օգտագործելու է Իրանի վրա հարձակման համար։ Հիմա այո, նշվեց, որ հաջորդ թիրախը պիտի լինի Թուրքիան, ինչի, որովհետև Թուրքիան եւ Քաթարն էլ է թիրախի մեջ, օգնում են Համասին, զինում են, ֆինանսավորում են, իսկ Համասը ասում է, որ Իսրայելը ոչնչանա։ Բարև ձեզ, Տիկին Դալլաքյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ ժամանակ հատկացրեցիք եւ այսօր իմ հյուրն եք։ Ես եմ շնորհակալ։ Տիկին Դալլաքյան, անդրադառնանք շատ արդիական հարցերի։ Իրանը կրակների մեջ է, Հայաստանում փորձում են սահմանադրություն փոխել, նախընտրական քարոզարշավը մեկնարկված է, արդեն Ալիևն էլ ատամները զինված է։ Մենք այսօր ինչի մեջ ենք։ Մենք այսօր շատ հեղեղուկ իրավիճակում ենք, որովհետև չկա դեռ խաղաղության պայմանագիր Ադրբեջանի հետ։ Իդեպ արտգործնախարարը հայտարարեց, որ կա այո, անամպ չի խաղաղությունը, քանի կար ասում են խաղաղությունը հաստատված է։ Հիմա դա պայմանավորում են Հայաստանում ընտրությունների արդյունքների հետ։ Խաղաղություն դեռ չկա։ Կա գործընթաց, Իլհամ Ալիևը ստիպողաբար է ներգրավել այդ գործընթացի մեջ, հակառակ պարագայով վաղուց արդեն խաղաղությունը ստորագրված պայմանագիր կներ արդեն 2 տարի մինչև ընտրությունները, երբ Հայաստանը Արցախը ճանաչեց Ադրբեջանի մաս, այսինքն 23 թվականից սահմանն ազատումը կշարունակվեր, սահմանները կբացվեին, գերիներին ազատ կարձակեին, սա ցույց է տալիս, որ Իլհամ Ալիևը ուղղակի սպասում է հասկանալու համար Միացյալ Նահանգները շարունակելու է իր գործոնը այսպես խորացնել տարածաշրջանում, թե ոչ։ Եվ այս պայմաններում ունենք պառակտված հասարակություն, պայքարելի նախկին ներկա այս պարադիգմայի շրջանակներում եւ ժողովրդի մեջ լայն զանգված, որը չի կողմնորոշվել թե ում է ընտրելու եւ գուցե նույնիսկ չգնա մասնակցելու ընտրությունների, որովհետեւ հոգնածություն կա, այսպես ասած, նույն թեմաներից 8 տարի շարունակ նույն լոզունգներով ընտրությունների գնալու վերաբերյալ։ Ես այս ընթացքում գիտեմ, որ մեր հերոստատիտողներին շատերին հետաքրքրում է փոքրիկ միջանկյալ հարց։ Հնչեցնեմ ձեզ, շատ հստակ եւ կոնկրետ պատասխանեք։ Դուք որպես քաղաքագետ որևէ քաղաքական ուժի հարում եք։ Ոչ։ Հարելու Ես եք։ դրա մասին նշել եմ։ Ամենայն հավանականությամբ ոչ, եթե այլընտրանք եւ լայն կոնսոլիդացիա չձևավորվի։ Այսքան։ Տիկին Դալլաքյան, մենք չլինենք, պատերազմ կլինի։ Իշխանական այս թեզի հետևում ինչ է թաքնված։ Նախ ճիշտ ասած սխալ եմ համարում հայ հասարակությանը անդադ պահել լարվածության մեջ, հատկապես եթե դուք ասում եք խաղաղությունը հաստատված փաստ է։ Խաղաղությունը չպիտի կախված լինի անձերից, չնայած հիմա կարող են ասել օրինակ, եթե նախկին իշխանությունները կան իշխանության
իհարկե դա անհավանական եմ համարում, պատերազմ կհայտարարեն Ադրբեջանին կամ Արցախը կասեն պիտի վերադարձնենք, ես դա անհավանական եմ համարում։ Այսինքն պատերազմ ինչու պիտի լինի, ինչ պիտի անի Հայաստանը ըստ Հայաստանի իշխանությունների կամ նախկին իշխանությունները, որ խոսում են Արցախի հարցից վերադարձի իրավունքից, ինչպես են դա պատկերացնում։ Գիտեք, մենք բոլորս ցանկանում ենք, որ Արցախը լինի անկախ, գոնե ունենա կարգավիճակ, գոնե արցախցիները վերադառնան իրենց պատմական հայրենիք, բայց ճանապարհներ ցույց չեն տալիս, այդպես հայտարարելը շատ հեշտ է, արևմտյան Հայաստանն էլ կարող ենք հետ վերադարձնել խոսքերով։ Այսինքն երկու կողմն էլ ես կարծում եմ պետք է իրենց հայտարարություններում զգուշ լինեն, իսկ անընդհատ խոսել պատերազմից սա չի թողնի, որպեսզի հայ հասարակությունը զարգանա, տնտեսությունը ներողություն զարգանա, հասարակությունը ապրի հանգիստ իր հայրենիքում եւ նոր արտագաղթի ալիք կարող է բարձրանալ, որովհետեւ եթե մենք բարբերաբար սպառնում ենք այնել իշխանությունների մակարդակով, որ խաղաղություն չի հաստատվել նույնիսկ այսքան զողողությունների գնով, դա լուրջ դեմոգրաֆիկ խնդիրներ կարող է ստեղծել Հայաստանի համար։ Հնչեցվում է, որ եթե մենք չլինենք կլինի պատերազմ ու կոնկրետ ամիս, սեպտեմբեր, ինչու է թիրախավորվում այդ բառերը՝ պատերազմ, սեպտեմբեր եւ քարոզարշավ, սա ինչ է։ Նախ եթե ընտրությունները հունիսին են, ոչ թե եթե, այլ հունիսին են, ինչու է պատերազմը լինելու սեպտեմբերին, եթե ըստ Նիկոլ Փաշինյանի իշխանության օրինակ կան նախկին իշխանությունները եւ դրա հետ կապված լինի պատերազմ, ինչու հենց սեպտեմբերին։ Այդ հայտարարությունները տարատեսակ մտածելու տեղիք են տալիս եւ կարծում եմ այդ հարցը պիտի հնչեցվի, ես դրա հնարավորությունը չունեմ, բայց հենց նույն ընդդիմությունը պիտի այդ հարցը հնչեցնի խորհրդանում, թե ինչ որ դուք տեղեկություններ ունեք, ինչու սեպտեմբերին, ինչու ոչ հուլիսին, ինչու ոչ օգոստոսին կամ հոկտեմբերին կամ նոյեմբերին, երբ ամենանախագահը կգնա միջանկյալ ընտրությունների։ Իհարկե սա մտածելու տեղիք է տալիս, բայց ես կարծում եմ Նիկոլ Փաշինյանը ոչ թե տեղեկություն ունի, նա ուղղակի այդպեսի հայտարարություն է արել առանց իմ կարծիքով նույնիսկ մտածելու։ Միթե սեպտեմբերին կոնկրետ փորձում են դավեր նյութել Հայաստանի դեմ եւ այդ հաղորդագրությունն է հենց սեպտեմբերը, որ պատերազմ է սպասվում։ Նախ, եթե այդպիսի տեղեկություն կա, այսինքն ով կարող է փոխանցել հետախուզական ծառայությունը, տվյալներ, ով է պատրաստում պատերազմ, բարձր որ Ադրբեջանը, կան երկրներ, որոնք Ադրբեջանին ցանկանում են օգնել։ Գուցե Հայաստանի դաշնակից Ռուսաստանը ինչ որ քայլերի է այստեղ նախապատրաստվում, օրինակ Արցախի հարցը շարքելու եւ դրա մասին իշխանությունները տեղեկացվել են, բայց ես դա ընդհանրապես կարող եմ այսպես վերլուծական մակարդակով միտք արտահայտել, ես որևէ փաստի չեմ տիրապետում, այսինքն Հայաստանի իշխանությունները պիտի մի հատ բացատրեն, ինչու են խոսում սեպտեմբեր ամսին, ուրեմն պատերազմի սկսման հավանականության մասին, բայց այն, որ Իլհամ Ալիևը իմ կարծիքով նույնիսկ առանց Նիկոլ Փաշինյանի այս հայտարարության իր մտքում պահում է, պատերազմ չէ, ես կասեի Բլիցկրիգի հնարավորություն Զանգեզուրի հենց այդ հատվածի ճանապարհի ուղղությամբ, ես միշտ այդ մտավախությունը ունեցել եմ։ Ու հատկապես երբ այսօր Իրանը զբաղված է պատերազմով, հա։ Դա այո, Իրանում պատերազմի արդյունքների հետ է կապված, ինչու, եթե ԱՄՆ-ն չկարողանա հասնել իր նպատակներին, գոնե մինիմալ կամ մաքսիմալ եւ մինիմալ Իրանում, եթե չկարողանա գնալ Դոնալդ Թրամփը պայմանավորվածության Իրանի հետ, այո, տարածաշրջանում գուցե կլինեն երկրներ, առանց Ռուսաստանի միջամտության ես դա հիմա անհնար եմ համարում, որոնք կփորձեն դրդել Ալիևին ոգևորել միջանցք Հայաստանի տարածքով ստանալու համար, որովհետև օգոստոսյան համաձայնագրերը հենց միջանցքի դեմ էին։ Դրանք տարածքային ամբողջականության սկզբունքի համատեքստում էին։ Իհարկե տոկոսային, այսպես պատկանելիության հետ կապված կային խնդիրներ, բայց այդտեղ շեշտվում էր, որ միջանցք չի լինելու եւ լինելու է վերահսկողություն հայկական ուժերի, այլ հարց է այդտեղ տարբեր մեթոդներ էին, չէ, back office, front office քննարկում եւ նայած ինչպես դուրս կգա ԱՄՆ-ն այս իրավիճակից, նայած Իրանը կլինի շատ թուլացած պատերազմից հետո թե կպահպանի որոշ իր հնարավորություններ, այս ամենը կախված է նաև նրանից, թե քրդական գործոնը կկիրառվի տարածաշրջանում, թե ոչ, փախստականների հոսք կլինի Ադրբեջան, թե ոչ, ինչպես իրենց կդրսևորեն Իրանի ադրբեջանախոս բնակչությունը, տարբեր այստեղ ֆակտորներ կա, միայն Ալիևը ինքը չի որոշի եւ գնա ինչ-որ քայլերի, նույնը 20 թվականներ միայն Իլհամ Ալիևի որոշումով տեղի չունեցավ պատերազմը։ Ինչու եմ խոշիացույցի տակ փորձում բերել
բերել սեպտեմբեր ամիսը, շատ լավ գիտենք, թե մուսուլմանական երկրները ու հատկապես Հայաստանի թշնամիները, Ադրբեջանը եւ Թուրքիան լուսնապաշտ են եւ նրանց մոտ սիմվոլիկան ինչ մեծ տեղ է զբաղեցնում։ Ինչու սեպտեմբեր։ Մենք շատ լավ գիտենք, որ 2020 թվականի սեպտեմբերին տեղի ունեցավ պատերազմը։ 2022 թվականի սեպտեմբերին տեղի ունեցավ պատերազմ։ 2023 թվականի սեպտեմբերին տեղի ունեցավ պատերազմ։ Բոլոր աղետաբեր պատերազմները տեղի են ունեցել սեպտեմբերին։ Ու այսօր սեպտեմբերից մի քանի ամիս առաջ հաղորդագրություն է ուղարկվում ժողովրդին սպառնալիքի տեսքով, որ սեպտեմբերին պատերազմ կլինի։ Այդ սեպտեմբեր ամիսը ինչու է այդքան շոշափվում։ Ճիշտն ասած չեմ կարող ասել, ես տվյալ ոլորտի մասնագետ չեմ, ձեր տաղավարում կան այդպիսի ոլորտի, այսպես ներկայացուցիչներ, ինքս չեմ հավատում եւ չեմ երբեք այդ զուգադիպություն է սա թվերի աշխարհի մեջ մտնում։ 3 պատերազմներ սեպտեմբեր։ Միթե սա զուգադիպություն է։ Գուցե Ալիևը, Էրդողանը եւ Պուտինն են այդպիսի բաներում խորացած, հատկապես ես վերջերս հաղորդում տեսա շատ հետաքրքիր The Insider-ում, որ Վլադիմիր Պուտինը Կրեմլում ունի աստղակուշակներ, կուշակություններ են նրանք անում։ Հավանաբար աստղաբաններ։ Երևի, քանի որ ես կրկնեմ, ես քրիստոնյա եմ եւ ինքս չեմ մտնում այդ ոլորտների մեջ, դա փակ է, քրիստոնեությունը չի ընդունում, որքանով ես տեղյակ եմ, այդպիսի ուրեմն երևույթներ, կարող եմ ասել, որ գուցե իրենք հավատում են եւ այո, իրենց մեջ կա այդպիսի բան եւ պլանավորում են։ Յոսիֆ Ստալինն էլ հիշում ենք եւ Հիտլերն էլ ունեին, ընդհանրապես ավտոկրատ լիդերները այդպիսի հակումներ ունեն, արևմուտքում չեմ լսել։ Ես չեմ կարող բացառել դա, բայց կրկնեմ միջազգային իրավիճակը այստեղ շատ կարևոր է, թե սեպտեմբերին օրինակ Իրանի դիրքերը շատ վատ լինեն կամ ԱՄՆ-ն կարողանա ստիպել, որպեսզի Ալիևը գնա խաղաղության, այնպես չի, որ միայն սեպտեմբերն է եւ Ալիևը դրա համար պատերազմ սկսի։ Դա պիտի զուգադիպի գուցե ինչ-ինչ իրադարձություն է, եւ ամենացավալին այն է, որ աշնանը ԱՄՆ-ի ընտրություններ են, իդեպ 20 թվականին էլ էին ընտրություններ, ես այդպես եմ ավելի շատ կապում, կովիդ էր նաեւ եւ գուցե ԱՄՆ ուշադրությունը շեղվի եւ դրանք գնան այստեղ ինչ որ համաձայնության եռակողմ, բայց այն որ ես չեմ կարող բացառել, որ այս լիդերները օգտվում են այդպիսի գիտություններից շակերտավոր, դա միանշանակ է։ Ալիևը բարբերաբար առավոտից մինչ գիշեր սպառնում է մեզ։ Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ հնչեցնում է արևմտյան Ադրբեջան արտահայտությունը։ Նույն Ամերիկան, նույն Թրամփը, լինելով ժողովրդական բաստիոնի հիմնադիր երկիր եւ հիմնադիր երկրի ղեկավար, աչք են փակում Ալիևի այդ արտահայտությունների վրա։ Այն պահից, երբ Դոնալդ Տրամփը հանդիպեց Ռուսաստանի ղեկավարի հետ, ես հասկացա, որ նա աչք է փակում, որովհետև Ռուսաստանի նախագահ ժողովրդավարական երկրի ղեկավար չի, նա պատերազմ է հրահրել հարևան երկրի դեմ եւ արևմուտքում կար որոշում չշփվել Ռուսաստանի նախագահի հետ։ Դրա համար ես Դոնալդ Տրամփին չեմ համարում, որ նա ժողովրդավարությունն է իր համար կարևոր, իդեպ ԱՄՆ նախագահ դրա մասին խոսում է, որ իր համար արժեքները չեն կարևոր, deal, չէ, գործարք, շահեր։ Մեկը կարող է ընդունել դա, ասել դա քաղաքական ռեալիզմի ճյուղին է համապատասխանում, մյուսը նշել, որ դուք դավաճանում եք սկզբունքներին, բայց ժամանակակից աշխարհում եւ իդեպ միշտ էլ այսպես արդարությունը, չգիտեմ, իրավունքները երբեմն երկրորդական դեր են ունենում եւ պարզ է, որ պետությունների շահերն են այստեղ առաջ գալիս։ Իսկ ինչ վերաբերում է արևմտյան Ադրբեջան խոսույթին, ես մի դիտողություն նկատառում անեմ ազգային ժողովի նախագահի վերաբերյալ, նա հայտարարություն արեց մի քանի օր առաջ, որ մի ասեք Արցախ, թե չէ, Ալիևը դրա համար ասում է Սևանը Գյոքչա, չէ, այդ իրանց լեզվով։ Կամ Երևանը Երևան։ Այո, սա անհամեմատելի է, ուրեմն չի եղել Սևանի ֆորմատ, եղել է Լեռնային Ղարաբաղի Մինսկի ֆորմատ հարցով։ Այսինքն դա միջազգային ֆորմատ էր, եզակի իմ դիսերտացիայի թեման տարիներով ես դա ուսումնասիրել եմ, Անվտանգության խորհրդի 3 մշտական անդամներ բանակցում էին, որպեսզի Արցախը ունենա կարգավիճակ եւ իդեպ կարող էր դա լինել նույնիսկ ոչ Ադրբեջանի կազմում։ Այլ հարց է, որ Հայաստանի բանակցողները նպատակը թալաներն էր եւ ժամանակ ձգելը, ոչ թե Արցախի հարցը լուծելը, բայց չի կարելի Արցախի թեման համեմատել արևմտյան Ադրբեջանի, դե Ֆրանսիայի դեսպանը Հայաստանում նախկին դրա մասին խոսել է, մտածած են ինչ-որ երևույթների հետ։ Այնպես որ այստեղ Ալեն Սիմոնյանը արդեն որի-օրդ անգամ այս թեմայով անում է սխալ հայտարարություններ եւ քարտ է տալիս Իլհամ Ալիևին։
Իլհամ Ալիևին ելով է քարտ տալիս ըստ ձեզ։ Իլհամ Ալիևին քարտ է տալիս հայաստանյան ընդդիմությունը, որը պարբերաբար ուրեմն Ալիևի Զանգեզուրի միջանցքի վերաբերյալ հայտարարությունները այստեղ տարածում է եւ ոչ թե խոսում է նրա մասին, որ Հայաստանի դաշնակիցն է գրել Զանգեզուրի միջանցքի վերաբերյալ նոյեմբերի 9-ի համաձայնագիրը, Ռուսաստանի նախագահը նշեց, որ ինքն է դրա հեղինակը, այլ խոսում են, որ սա ամերիկյան թուրքական պրոյեկտ է։ Trip-ը եւ դա հետ Զանգեզուրի միջանցքն է, առանց ասելու, որ Ռուսաստանը ինչ դեր ունի այս նախագծում։ Trip-ի Ոչ, Զանգեզուրի միջանցքի Trip-ում չկա Զանգեզուրի միջանցք, բայց իրենք տարածում են, որ ԱՄՆ-ն Թուրքիայի եւ Ադրբեջանի ձեռամբ փորձում է Հայաստանից փոկել միջանցք։ Այն դեպքում, երբ նոյեմբերի 9-ի համաձայնագրում, որը գրել է Ռուսաստանի նախագահը, հստակ գրված է Զանգեզուրի միջանցք տերմինը։ Դրա մասին Օվերչուկն էլ է խոսել, այսինքն հայաստանյան ընդդիմությունը ջուր է լցնում ռուսական եւ ադրբեջանական այն ջրաղացին, որոնք տարածում են, որ արևմուտքի նպատակը այստեղ Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ Հայաստանը կիսելն է, իսկ դա հեքիաթ է, դրա լավագույն մասնագետը Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինն է։ Տիկին Դալաքյան, մի խոսքով սեպտեմբերին պատերազմ կանխատեսվում է թե ոչ։ Ես չեմ կարող ասել սեպտեմբերին, կարող եմ ասել աշնանը։ Կանխատեսում եք։ Պատերազմ չէ, կարճատև ինչ-որ ռազմական ավանտյուրա, այսպես ասեմ։ Ում հրահանգով։ Առանց Ռուսաստանի համաձայնության Ադրբեջանը չի գնա այստեղ այդպիսի քայլերի։ Նույնիսկ առավել Ռուսաստանի, քան Թուրքիայի։ Հիմա Ադրբեջանը ինչ մտորումների մեջ է, քանի որ անդադար պահանջներ է ներկայացնում։ Հիմա բավարարված է միայն Հայաստանում սահմանադրություն փոխելով, թե նաև սահմանադրություն փոխելուց զատ միջանկյալ նաև պլանավորում է մեկ այլ քայլեր։ Տեսեք, Ադրբեջանը գիտի, որ Հայաստանում ինչի՞ է շեշտում Ռուսաստանը, բարբերաբար կա ռուսական ռազմաբազա։ Եթե Ադրբեջանը վստահ լինի, որ Ռուսաստանը չի միջամտի, նա կհարձակվի։ Իսկ 23 թվականին Ադրբեջանը վստահ էր ջերմուկում։ Եվ Հայաստանը միայն ինքը իր ուժերով կարողացավ դուրս շպրտել Ադրբեջանին, գումարած նշում են հենց նույն Ալեն Սիմոնյանը, որ ԱՄՆ-ն է իրենց աջակցել այս հարցում, ճնշում գործադրելով Ադրբեջանի վրա։ Այդպես է։ Դե ԱՄՆ-ից էլ են ասել, ես այդպես եմ կարծում։ Ես դրան եմ հավատում, ինչու որովհետև Ռուսաստանը որևէ քայլ չէր անում, հիշում եք, ասում էր, որ դա սահմանազատման խնդիր է։ Դե հիմա եթե Ռուսաստանն է դա ասել, էլ ինչ խնդիր կարող է այստեղ լինել։ Գումարած Մարկո Ռուբիոն էլ ուրեմն նոյեմբեր ամսին հայտարարեց, որ ԱՄՆ-ն կանգնեցրել է պատերազմ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև։ Եվ Ալիևը չի հերքել դա։ Հիմա Ալիևը ինչ մտորումների մեջ է, նա պարզել որ Ռուսաստանին չի վստահում, դա էլ է սխալ տեսակետ, ես չեմ ասում, որ Ալիևի եւ Պուտինի շահերը համընկնում են բոլոր դեպքերում, բայց իրենք ունեն մեկ նպատակ՝ արևմուտքին դուրս թողնել տարածաշրջանից, ինչու են այդ 3+3 հարթակը ձևավորել, եւ այս հարցում իրենք միասնական, հետո իրենք արդեն իրար մեջ կլուծեն իրենց հարցերը, եւ մի մտորում ունի Իլհամ Ալիևը, նա գիտի, որ Արցախը Ադրբեջանին հանձնելը ունի գին։ Եվ այդ գինը ինքը պիտի վճարի եւ վճարելու է Մոսկվային, կգա դրա ժամանակը եւ եթե Իլհամ Ալիևը հանկած որոշի Մոսկվային թե Իսրայելին։ Չէ, Իսրայելը տարածաշրջանում նպատակ չունի Հայաստանին ոչնչացնել կամ ազդեցության գոտի դարձնել։ Հիմա քանի որ Իսրայելը նաև քննարկում է պատերազմը տեղափոխել ցամաքային դաշտ եւ ամբողջ շեշտը դրել է հենց Ադրբեջանի վրա եւ ու ասվում է, որ Արցախը խլվել է հայերից Իսրայելի թեթև ձեռքով եւ որպես ընծա մատուցվել է Ալիևին եւ եկել է ժամը, որպիսի Ալիևը փոխհատուցի։ Տեսեք, մի ճշմարտության հատիկ կա ձեր ասածում Իրանի հետ կապված, այո, եւ Ադրբեջանը հիմա վճարում է եւ դա շատ վտանգավոր է։ Ինչով է վճարում, որ օգնություն է ցույց տալիս Իրանին։ Չէ, օգնություն ցույց չի տալիս Իրանին, ինչպես նշեց Պահապանների կորպուսը, Ադրբեջանում կան սիոնիստական իրենց ասելով ռեժիմի զորքեր։ Եվ Ադրբեջանը դա այդպես սիրուց չի տրամադրում Իսրայելին, այլ ինչ-որ պայմանավորվածությունների արդյունքում, բայց ինչ վերաբերում է պարտադրված է տրամադրում։ Այո, ինչ որ առումը, որովհետև զենք է նաև հիմա էլ է ստանում Իսրայելից, բայց այստեղ Ռուսաստանի դերն է առաջնային, ուրեմն որն է խնդիրը, Իսրայելը տարածաշրջանային գործոն չէր, որպեսզի Արցախը հանձներ, եթե Ռուսաստանը չցանկանար, ինչպես նշեց պարոն Դուկինը, Հայաստանի հանդեպ ոտնձգություն չէր լինի։ Այո, Իսրայելը օգնում է Ադրբեջանին, ասելով, որ Հայաստանն էլ Իրանի բարեկամն է։ Կա տեսակետ, որ Իսրայելը ամեն ինչ անում էր
որ Արցախը հանձնվեր Ադրբեջանին, որպեսզի այնտեղ տեղադրվեին բազաներ հետագա թիրախավորելու համար Իրանը։ Դուք շատ ճիշտ եք, բայց եթե տարածաշրջանում կա միջուկային գերտերություն, ռազմաբազաները գտնում են Հայաստանում եւ Ռուսաստանը չցանկանար, որպես Իսրայելը այդպիսի միջամտությունների գնա, դա չէր լինի։ Ինձ թվում է դուք գիտակցում եք, նաեւ մեր ունկնդիրները, որ Ռուսաստանը եւ Իսրայելը անհամեմատելի պետություններ են իրենց եւ կարողություններով, չնայած Ուկրաինայում արդեն դա հարցականի տակ է եւ հնարավորություններով, այսինքն եթե չլիներ Ռուսաստանի կանաչ լույսը, Իսրայելը վաղուց ուրեմն կաներ իր ուզածը։ Ռուսաստանը պիտի համաձայն լիներ, թե չէ Իսրայելը միշտ էլ ասել է, որ Արցախը Ադրբեջանի մաս է։ Ուղղակի համընկան ներողություն Ռուսաստանի, Իսրայելի, Թուրքիայի եւ Ադրբեջանի շահերը։ Այդ ժամանակ էլ Ամերիկան զբաղված էր հավանաբար։ Այո, կոവിഡ്ով ընտրություններով, իդեպ հենց Դոնալդ Թրամփի ժամանակներն էին։ Ինչով է պայմանավորված Իսրայելի նախկին դաշնակցի Թուրքիայի միջև հարաբերությունները կարծես մեկ այլ փուլ են թևակողել։ Սա իրապես այդպես է, թե թատրոն է, հատկապես Իսրայելի նախկին վարչապետը ելույթ ունեցավ ու ասաց, որ Թուրքիան, կոպիտ ասած, իրեն այդքան էլ խելոք չի պահում, Իրանի պատերազմից հետո սլաքները թեքվելու են Թուրքիայի վրա։ Ես նույնիսկ կարող եմ ասել, որ 1 տարի առաջ ձեր տաղավարում մենք խոսել ենք, որ Ադրբեջանի երկու դաշնակիցները խնդիրներ են ունենալու շուտով։ Կոնկրետ։ Որովհետև Թուրքիան Պաղեստինում ունի այլ շահեր, Իսրայելը ունի այլ շահեր։ Գիտեք, դաշնակիցներ, որ ասում են հավերժ չկան։ Օրինակ Ռուսաստանը, մենք խոսեցինք եւ Ադրբեջանը ինչ որ հարցում ունեն նույն տեսակետը եւ շահերը։ Մեկ այլ հարցում Ուկրաինայի հետ կապված ունեն այլ շահեր։ Հիմա Իրանը, Ռուսաստանը ունեն ինչ որ հարցում նույն շահերը։ Էներգետիկ ոլորտում Ռուսաստանը հիմա շահում է, չէ՞ որ պատերազմ է Իրանի դեմ։ Նույնը Թուրքիան, տարօրինակ է իհարկե, բայց Թուրքիան եւ Իսրայելը Ռուսաստանը նույն շահերն ունեին Հայաստանի դեմ պայքարում։ Իսկ հիմա արաբական աշխարհում Թուրքիայում հակա-իսրայելական դրամատուրգիաները շատ բարձր են, ինչու, որտեղ բնակչությունը այնտեղ ավելի ծայրահեղական է տրամադրված եւ Իսրայելին բարեկամ չի համարում։ Տարօրինակ է Ադրբեջանում այլ է, Ադրբեջանը մահմեդական երկիր է, բայց իրենք Իսրայելին ունեն շատ ջերմ հարաբերություններ, ի տարբերություն մնացած այլ մահմեդական երկրների, եւ իրենք շիա հավատքի են, որը նաեւ Իրանն է, ի տարբերություն Սուննի Թուրքիայի, այսինքն մահմեդական աշխարհն էլ միասնական չի։ Հիմա այո նշվեց, որ հաջորդ թիրախը պիտի լինի Թուրքիան, ինչու, որովհետև Թուրքիան եւ Քաթարն էլ է թիրախի մեջ օգնում են Համասին, զինում են, ֆինանսավորում են, իսկ Համասը ասում է, որ Իսրայելը ոչնչանա։ Ու նաեւ Թուրքիայում շատ է արծարծվում, որ այսօրվա թուրքական իշխանությունները իդեմ Էրդողանի ուղղորդվում եւ հրահանգվում են հենց Իսրայելի կողմից։ Կարճ ասած, Էրդողանը Իսրայելի դրածոն է։ Ոչ, Էրդողանը մահմեդակ մուսուլման եղբայրների դրածոն է, որը հակա-իսրայելական լուրջ քաղաքականություն է։ Տեսեք, ուղղակի Եթե ներողություն, հակա-իսրայելական լուրջ քաղաքականություն է վարում Էրդողանը, ապա ինչպես է ստացվում։ Էրդողանի կրտսեր եղբայրը Ալիևը ջերմ հարաբերությունների մեջ է Իսրայելի հետ, ինչպես է թույլատրում, որ Իսրայելը, որի հետ լավ հարաբերություններ չի, ռազմաբազաներ է տեղադրում իր կրտսեր եղբոր երկրում։ Սա հենց շատ հետաքրքիր հարց եք տալի, այն թյուր կարծիքի պատասխանն է, որ Թուրքիան թելադրում է Ադրբեջանին, այդպիսի բան չկա։ Ադրբեջանը ինքնագլուխ է։ Ուրեմն Ադրբեջանը խաղում է, աշխարհում կան մի քանի կենտրոններ։ Ռուսաստանի հետ է խաղում, Իսրայելին ես կենտրոն չեմ համարի, ԱՄՆ-ի հետ է խաղանում հիմա եւ Թուրքիայի։ Այսինքն Իլհամ Ալիևը կարողանում է դեռ բալանսավոր, տեսեք հիմա ասում են Ներողություն, այդ 3 երկրների հետ խաղում է, այդ 3-ը կարելի ասել գերտերությունների հետ խաղում է ու Էրդողանը դրանից տեղյակ չի։ Իհարկե տեղյակ է, բայց ինչ պիտի անի Էրդողանը ասի, հեռացնում եմ Ալիևին, այդպես հեշտ չի, նախ մենք պիտի հասկանանք, ես նշեցի, որ KGB-ից է դեռ գալիս Իլհամ Ալիևի իշխանությունը, նրա հայրը հիշում են KGB-ի, այսպես ղեկավար էր հանդիսանում, դրանից հետո նա բերվեց իշխանության Ադրբեջանում եւ Իլհամ Ալիևը իմ վստահությամբ առանց Ռուսաստանի համաձայնության ինքը չէր կարող լինել ղեկավար Ադրբեջանում, որտեղ կա կլանային կառավարման ձև։ Հավանաբար հենց Ռուսաստանի ղեկավարին էլ հարցրել էր Ալիևը, որ օգոստոսին մեկներ Վաշինգտոն։ Իհարկե իրենք դեմ էին, որ Ալիևը մեկնի եւ Ալիևը չէր ցանկանում։ Եթե ես սկզբում նշեցի, որ Ալիևը չի ուզում օգոստոսի 8-ի համաձայնագրերը կատարվի, դրա համար Բայց մեկնեց։
ողջագուրվեց, Քանի որ համբուրվեցին նա Թրամփի հետ։ տեսավ, որ Վլադիմիր Պուտինը նույնպես ողջագուրվում է Թրամփի հետ, դա խաղ է, որը ԱՄՆ նախագահի հետ խաղում է նույնիսկ Ռուսաստանի նախագահը։ Մենք տեսնում ենք ինչ ջերմ հարաբերություններ ունեն։ Գիտեք, ընդհանրապես սխալ տեսակետ կա, որ եթե Նիկոլ Փաշինյանը մեկնում է Մոսկվա, ուրեմն նա ռուսամետ է։ Հայաստանը տարածաշրջանային երկիր է, չի կարող չշփվել։ Նույնը Ալիևը, իրեն կարող են ծեծել ռուսներին Ադրբեջանում, ադրբեջանցիներին ծեծեն Ռուսաստանում, բայց հետո ներողություն խնդրեն եւ բարի շեն։ Ինչպես է ստացվում, որ Հայաստանի ղեկավարը կարողանում է գնալ Մոսկվա շփվել Ռուսաստանի ղեկավարի հետ, այնինչ Ռուսաստանի ղեկավարը Հայաստան չի կարողանում գալ։ Հավանաբար այդ Հռոմի ստատուտովն է, հա, ստատուտն է պատասխան։ Նա գիտի Վլադիմիր Պուտինը, որ իրեն այստեղ չեն ձերբակալի, շատ լավ տեղեկ է։ Բայց չի գալիս, վախից չի գալիս։ Չի գնում, գիտեք։ Չնայած ասում է, որ Էրդողանը իր եղբայրն է, բազմաթիվ անգամ նշել է, որ շատ է հարգում Թուրքիայի ղեկավարին եւ նշել է, որ Թուրքիան իրենց բարեկամ երկիր է, հատկապես 20 թվականին էր Ռուսաստանը աջակցում Թուրքիային, բայց Էրդողանին չի վստահ։ Եվ դա շատ վատ է, այո, ստացվում է, որ այստեղ Նիկոլ Փաշինյանը չի խնդիրը, դաշնակից երկիր չի գալիս, իսկ Ադրբեջան գնում է։ Հիշում ենք պատերազմից հետո նա գնաց Ադրբեջան, Հայաստան ոչ։ Ասվում էր, որ տարիներ շարունակ Ռուսաստանը մեր դաշնակից եւ բարեկամ երկիրն է։ Դե ես կարող եմ նույնիսկ նշել, որ երբ ԱՄՆ-ն ճանաչեց ցեղասպանությունը, իդեպ մենք մոտենում ենք ապրիլի 24-ին, Ռուսաստանում դա շատ բացասաբար ընկալվեց եւ քննադատեցին ԱՄՆ-ին դրա համար, պաշտպանելով Թուրքիային։ 2021 թվականն էր Բայդենի իշխանության օրոք, նշելով, որ սա միջոց է ճնշել Թուրքիային։ Կարող է միջոց է, բայց պետք էր ողջունել բարեկամ ժողովրդի ցեղասպանության ճանաչման փաստը։ Ասացիք, որ Ալիևը կարողանում է հարաբերություններ եւ խաղեր պահել Թուրքիայի հետ, Ռուսաստանի հետ եւ ԱՄՆ-ի հետ։ Նպատակը ո՞րն է։ Հիմա ով է ֆինանսավորում, հովանավորում, հրահանգում Ալիևին ի վերջո։ Տեսեք, փոքր երկրները այդպես չեն կարող գոյատևել։ Հիմա օրինակ Ղազախստանը իհարկե փոքր չի, նկատի եմ գերտերություն չի, նա եւ Ռուսաստանի հետ է շփվում Տոկայովը եւ ԱՄՆ էր գնացել։ Այսինքն, եթե դու ուզում ես, եւ դա ճիշտ է, քո երկիրը չդարձնել թատերաբեմ պատերազմի համար, պետք է փորձես շփվել, եզր գտնել տարածաշրջանում եւ ընդհանրապես միջազգային ասպարեզում ակտիվ բոլոր գերտերությունների հետ։ Սխալ է ասել, մենք Թրամփին չենք նկատելու կամ մենք Պուտինի հետ չենք։ Հայաստանի ղեկավարն էլ է այդպես անում։ Բոլորի հետ շփվում է, այո, բայց մենք պիտի հասկանանք ինչ է ստանում այդ շփումների արդյունքում։ Օրինակ, հիմա Թրիփի հետ կապված Հայաստանը նշում էր, որ երկաթուղին պետք է վերցնել Ռուսաստանի ձեռքից, քանի որ դա խանգարում է, որպեսզի Հայաստանը դառնա տրանզիտ երկիր։ Հիմա ինչ է տեղ ունենում։ Եթե դուք շփվում եք Վլադիմիր Պուտինի հետ, այդ հարցերը պիտի բարձրաձայնեք եւ ինչ լուծումներ եք այդտեղ պատկերացնում։ Կամ եթե Վլադիմիր Պուտինը չի առաջարկում որևէ լուծում, Թրամփի հետ պիտի ուրեմն խոսել։ Իսկ հիմա չգիտեմ այդ գործընթացը տեղի ունենում է, որովհետեւ այդ հարցին չկա պատասխան։ Եթե Ռուսաստանը չի հանձնում երկաթուղին կոնցեսիոն կառավարումը Հայաստանին կամ երրորդ երկրի, ինչպես է Թրիփը կառուցվելու։ Թրիփը գործարկելու համար լուրջ պայմանագիր գոյություն ունի ԱՄՆ-ի, Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ։ Ոչ, պայմանագիր գոյություն չունի, գոյություն ունի։ Իսկ նախատեսվում է Հայաստանի իշխանություններն ասում են, որ նախատեսվում է, բայց այս պարագայում Իրանի դեմ պատերազմի ես չգիտեմ, դա նախատեսվում է թե ոչ, երկրորդ ես չգիտեմ Թրամփը ինչ իրավիճակում կլինի ընտրություններից հետո իմպիչմենտի գործընթաց կսկսվի թե ոչ։ Այսինքն մեր խնդիրն է դա դարձնել պայմանագիր, ինչու չի դարձել պայմանագիր հայ-ամերիկյան։ Օգոստոսից մինչև այսօր չի դարձել, դրան գումարած պատերազմ Իրանում ու շատ լավ գիտենք թե Իրանը ինչպիսի վերաբերմունք ունի այդ սահմանին եւ ինչպիսի ռադիկալ մտածելակերպ ունի եւ դիրքորոշում ունի։ Ստացվում է, որ Թրամփը հարձակվեց Իրանի վրա, իր հաշվարկները չիրականացան, ստացվում է, որ Իրանը կյանքի եւ մահվան պայքարի մեջ է իր սահմանները պահելու համար, իր պետականությունը պահպանելու համար ու 20 օրից ավելի պահպանում է այդ ամեն ինչը։ Ասում է, որ Թրամփի հաշվարկները չիրականացվեցին։ Եթե Թրամփի հաշվարկները չիրականացվեցին, Թրիփը ինչ է լինելու, հոտս է ցնդելու։ Տեսեք, ինչն է այստեղ դրական, Թրիփը միջին միջանցքի մաս է։ Այսինքն ամերիկյան պետության տեսանկյունից Թրիփը կարևոր է։ Ուղղակի ես նշում եմ, պայմանագիր է պետք արագ, այսինքն որ Թրամփը գնա, Թրիփը մնա։ Դրա մասին է խոսքը, սա դրականը այն է, որ Ամերիկային պետք են ճանապարհներ, որոնք շրջանցում են Ռուսաստանը։
Երկրորդ ինչ վերաբերում է Իրանին, Իրանը մեզ ոչնչով չի օգնել ոչ 20 թվականին, ոչ 23։ Մենք ոչինչ պարտավորություն չունենք Իրանի հանդեպ։ Եթե չեմ սխալվում, շնորհավորում էին նաև Իհարկե, առաջինը Պուտինն էր, երկրորդը հոգևոր առաջնորդը նախկին։ Շնորհավորում էին Ալիևին, Արցախի բարեկամական եղբայրական ժողովուրդ Ադրբեջանին, բայց դրա համար մենք պարտավորություններ ինչ որ բարոյական նույնիսկ մակարդակում չունենք Իրանի հանդեպ, այլ հարցը վտանգները Իրանից, բայց ԱՄՆ-ն գերհզոր երկիր է, մենք նշեցինք, որ սխալվել են հաշվարկները, բայց ինչ է, որ ԱՄՆ-ն պարտվեց գնալու է։ Այսինքն հիմնական Իրան ինչպես կարող է խոչընդոտել, դա հիբրիդ պատերազմով, Իրանը զորքով չի մտնելու Հայաստան, որտեղ Իրանին պետք չի Հայաստանի ոչնչացում, ասենք ԱԹՍ-ներով օրինակ փորձելու են չթողնել, որպեսզի այդ ճանապարհը գործարկվի։ Իրանի քթի տակ թրիփը միթե հավանական է գործի։ Եթե ԱՄՆ-ն սխալներից իր եզրակացություն կազմի, ուրեմն ընդունի օգնությունը, որը առաջարկում է նույն Ուկրաինան ԱԹՍ-ների դեմ պայքարում, ըստ էության հիմա Իրանը ԱԹՍ-ներով է պայքարում։ Շատ կամահարանքով պատասխանեց։ Շատ սխալ է եւ ես դա քննադատել եմ, որովհետեւ իմ կարծիքով Տրամպը հույս ունի դեռ Պուտինի հետ ինչ-որ պայմանավորվածության գնալ, բայց նա պիտի գիտակցի, որ այս պայմանում Իրանը ունի մեկ զենք, դա ԱԹՍ-ներով ամբողջ տարածաշրջանը ապակայունացնել է, եթե դրա դեմ պայքարի մեթոդը գտնվի, որը գտնվել է Ուկրաինայում, դա մեծ առավելություն կտա ԱՄՆ-ին։ Հիմա ամեն ինչ կախված է Տրամպի քայլերից։ Ցավոք, ես չեմ կարող կանխատեսել, անկանխատեսելի է թե Տրամպը ինչ քայլերի կգնա, բայց ասել, որ ԱՄՆ-ն այստեղ այլևս հնարավորություններ չունի եւ Իրանը ինչ ուզի կանի, դա էլ է մեծ այսպես սխալ։ Իդեպ ես կարծում եմ, որ Իրանում process-ներ կսկսվեն պատերազմից հետո։ Ժողովուրդը դուրս կգա փողոց այն ժամանակ, երբ պատերազմը ավարտվի։ Պատերազմի ժամանակ հրթիռների տակ ժողովուրդը ցույցեր չի անում։ Բայց եթե տնտեսական վիճակը խայտառակ է, մենք տեսնում ենք Իրանը լուրջ վնասներ է կրում, այ թե պատերազմից հետո հնարավոր է ռեժիմ փոփոխություն, թե ոչ, ես կարծում եմ հավանականություն կա այստեղ։ Իսկ կախված չի, թե որ ասում եք պատերազմից հետո ռեժիմը կփոխվի թե չէ, նաև մենք տեղյակ չենք, թե պատերազմը ինչպես կավարտվի եւ ինչով կավարտվի։ Հենց դա է խնդիրը, ես դրա համար ինչու չեմ կարող այսպես նույնիսկ մեծ հավանականությամբ նշել ինչ տեղի կունենա, որովհետեւ ձեր ասացի պես կա երկու հանգամանք, ինչպես իրեն կդրսևորի Միացյալ Նահանգների նախագահը եւ Իրանում արդյոք կգտնվեն մարդիկ, որ կգիտակցեն, որ երկիրը կարող է տանել նույնիսկ մասնատման, եթե քրդերի գործոնը ակտիվացվի եւ եթե ԱՄՆ-ն կարողանա դա կիրառել, օրինակ Իրաք հատվածում, որտեղ կենտրոնացված են Իրանի հիմնական էներգետիկ պաշարները, քրդերը այդտեղից էին փորձում ներթափանցել։ Որևէ բան այսօր բացառված չի եւ դրա համար այս իրավիճակում անընդհատ երկիրը պահել լարվածության մեջ արհեստական ինչ որ նախկիններ կա կռիվների մեջ մտնել, սա ես անպատասխանատու վարքագիծ եմ համարում։ Ամեն դեպքում Իսրայելը չի փորձում իր դիրքերը զիջել այս պատերազմի հարցում եւ փորձում է այլ ճանապարհներ եւ այլ մեխանիզմներ քննարկել, հատկապես ցամաքային մասով հարձակում Իրանի վրա։ Եվ հավանական թեկնածուները տարածաշրջանում Հայաստանն է եւ Ադրբեջանը։ Հայաստանը այս խաղից կարող է ձերբազատվել եւ երկրորդ Ադրբեջանում տեղադրված են իսրայելական ռազմաբազաներ։ Իսրայելը Ալիևին օգտագործելու է եւ Ալիևի տարածքը օգտագործելու է Իրանի վրա հարձակման համար։ Դուք հենց երկրորդ կետում պատասխանեցիք Հայաստանը այստեղ որևէ կերպ իդեպ դա դրական է չի ներքաշվի։ Եթե Ադրբեջանում այսպես ներդրումներ էին անում տարիներ շարունակ, Իսրայելը ինչու պիտի չօգտագործի Ադրբեջանի տարածքը։ Բայց այստեղ Ադրբեջանը որտեղ կարող է փրկություն գտնել Թուրքիայում, խաղի արդեն կանոններով, այո, նա կախված չի Թուրքիայից, բայց ունի դաշնակիցներ։ Ալիևի խաղը դա է։ Ես երբ պետք է կխաղամ Նետանյահուի հետ, երբ պետք է Էրդողանի հետ, երկուսին էլ ես անհրաժեշտ եմ։ Երկրորդը, նայած նախագահ Տրամպը Իրանի հետ կգնա համաձայնության, թե ոչ, որովհետև ես տեսնում եմ, որ կարծես ճեղք կա Տրամփ-Նետանյահու հարաբերություններում։ Նա քննադատեց Իսրայելի վարչապետին Իրանի ենթակառուցվածքների վրա հարվածելու համար, այսինքն այնպես չի, որ ԱՄՆ-ն եւ Իսրայելը նույն շահերն ունեն։ Այսինքն, եթե Իսրայելը մնա միայնակ, նա որևէ գործողության չի դիմի այն ցամաքային, այս նաև ընտրական է Նետանյահուի համար աշնանը։
Իրանում այստեղ մեծ դեր ունի ԱՄՆ-ն եւ գուցե Ալիևը նաեւ ԱՄՆ-ին դիմի ինչ որ դիվանագիտական խողովակներով, եթե Իսրայելը փորձի ճնշել Ադրբեջանին։ Այստեղ ես հավանականությունը քիչ եմ համարում, որ Իսրայելը կարող է Ադրբեջանի նկատմամբ լուրջ ճնշման ինչ որ մեթոդներ կիրառել։ Այլ հարց է, որ կհիասթափվեն, որ տարիներ շարունակ, այսպես ասած, անիմաստ։ Ինչ է ստացվում, այսինքն Իսրայելը իր ռազմաբազաները անիմաստ է տարիներ շարունակ ըստ ձեզ տեղադրել Ադրբեջանում, այդքան ժամանակ անիմաստ է զինել Ադրբեջանին հատկապես Արցախի մասով, առանց հետագա շահ հաշվարկելու միթե Իսրայելը միջև վերջ չի գնա։ Տեսեք, Ադրբեջանն էլ կարող է խոսել Իսրայելի հետ եւ բացատրել։ Ասել, որ մենք տրամադրում ենք ձեզ, չէ՞, ցամաքային հնարավորություններ, ներթափանցել եք Իրան եւ ասում են, որ լիկվիդացիոն աշխատանքները նաեւ Ադրբեջանի շնորհիվ են հոգեվոր վերնախավի նախորդ օգոստոսյան պատերազմի կատարվել։ Այսինքն ինչ որ առումով Ադրբեջանը օգնել է, բայց հիմա Ալիևը կարող ասել, ես էլ եմ թիրախ, չէ՞, Նախիջևանին են հարվածում, այսինքն ինչ եք ուզում, որ մեծ ոչնչացնել Իրանին, նայեք չափերը։ Ունի այդքան իրավունք խոսելու Ալիևը։ Իհարկե, ինչու պիտի չունենա։ Եթե Նեթանյահուն պարտադրի, չէ, մենք Իսրայելին շատ հաճախ գերագնահատում ենք։ Իսրայելը հզոր է այն ժամանակ, երբ ԱՄՆ-ն իր կողքին կանգնած է։ Այո, հզոր տեխնոլոգիաներ։ ասում են նաև, որ հենց Իսրայելն է պարտադրել ԱՄՆ-ին, որպեսզի Թրամփը մտնի պատերազմի մեջ։ Իսրայելը չի պարտադրել։ Ես սկզբում երբ նշեցի, որ Իսրայելի վարչապետի հետ զրույցից հետո է սկսել, դա պարտադրանք չէր։ ԱՄՆ նախագահը ինքն էլ էր ցանկանում ոչնչացնել Իրանի հոգեվոր։ Ինչ ստացվեց։ Ստացվեց, որ դա ոչ թե պարտադրանք էր, այլ շահերի այդ պահին համընկնում։ Հետևանքը ո՞րն էր։ Հետևանքը այն էր, որ ԱՄՆ-ն չունենալով ծրագիր հիմա չգիտի ոնց դուրս գա։ Ինչի մեջ է այսուհետ։ Եվ դա կստիպի, որ Նետանյահուն այլևս Տրամփի մոտ չունենա այն վստահությունը, որ ուներ մինչ օրս։ Իրանն բազմիցս ներկայացրեց, որ մենք որևէ բանակցության չենք գնալու Թրամփի հետ։ Առավել եւս հերքեց, որ ըստ Թրամփի տարածած լուրերի, որ բարձրաստիճան պաշտոնյաների հետ հանդիպել են իրենց ներկայացուցիչները, հերքեց եւ ասաց, որ այդ հարցին մենք մեկընդմիշտ պետք է վերջ տանք։ Դա Իրանի հաղորդագրությունն էր։ Ինչ է ստացվում։ Հիմա Թրամփն է խնդրելու Իրանի իշխանություններին, թե Նեթանյահուն է խնդրելու Իրանի իշխանություններին, որ պատերազմը դադարեցվի։ Գիտեք, ռետորաբանությանը պետք չի շատ հաճախ նայել, օրինակ Վլադիմիր Պուտինը 3 օր էր տվել Զելենսկուն, անցել է 5 տարի շուտով։ Կամ Մադուրոն իդեպ իրեն փախսելուց 2 օր։ Բայց դա հեղինակազրկման հարց է, չէ՞ նաև։ Իհարկե, դե հիմա ես Որքան կարելի է հեղինակազրկվել Թրամփի խոսքը քանի անգամ, այսպես ասած։ Ես իմ պատասխանը Իրանին էր վերաբերում։ Դուք ասում եք Իրանն ասել է չեմ պատրաստվում բանակցել։ Ես Իրանի խոսքերին լուրջ չեմ վերաբերում, եթե ներողություն իհարկե, այսինքն իրեն կարող է բանակցում են, բայց ասում են չենք բանակցում։ Հիմա մենք չենք կարող իմանալ ով է սուտ ներողություն տարածում։ Բայց այո, ԱՄՆ-ն քանի չի կարողացել ճնշել Իրանին գնալ բանակցությունների, Իրանը չի գնա։ Թրամփի ժամկետները քանի անգամ են խախտվել։ Տրամփը, այո, ցավալիորեն իր խոսքերով երբեմն լուրջ հարված է հասցնում ԱՄՆ նախագահի ինստիտուտին, ես դրա մասին խոսել եմ, բայց գիտեք, եթե այդպես նայենք, աշխարհում ղեկավարների մեծամասնությունը, այդ թվում Հայաստանի եւ Ռուսաստանի բազմաթիվ անգամ, օրինակ Սերժ Սարգսյանը, չէ՞, քանի անգամ էր ասում, որ երրորդ անգամ չի առաջադրվի։ Երբեմն իշխանությունը ստիպում է նաեւ սուտ խոսել։ Հա, կիրառում են նման բաներ։ Այո։ Կա նաև տարածված կարծիք, որ Բենյամին Նեթանյահուի քաղաքականությունն արդյոք ուղղորդում է ԱՄՆ-ին դեպի ել ավելի խոր ճգնաժամ։ Տեսեք, ԱՄՆ նախագահին ուղղորդելը դժվար է, այլ հարց է, որ նա պիտի լսի իր կրկնեմ խորհրդականներին եւ առավել խորությամբ ուսումնասիրի իրավիճակը։ Հիմա տանում է դեպի ճգնաժամ։ Հիմա ես տեսնում եմ, որ Տրամփը փորձում է հետքայլ կատարել եւ նույնիսկ քննադատում է Իսրայելին։ ԱՄՆ-ն իմ կարծիքով ունի մի կարևոր քայլ, որ պիտի անի, հակառակ պարագայում դժվար կլինի։ ՆԱՏՕ-ի հետ պիտի հարաբերությունները վերականգնի եւ այնպես լինի, որ ՆԱՏՕ-ն Հորմուզի նեղուցը իրոք պաշտպանի նավագնացությունը, որպեսզի Իրանը չկարողանա այդտեղ խնդիրներ ստեղծել։ Իսկ մենք տեսնում ենք, որ եվրոպական դաշնակիցները ԱՄՆ-ի երես են թեքել։ Ինչու՞, որովհետև Տրամփը բազմիցս նրանց վիրավորել է եւ նշել, որ ինքը ՆԱՏՕ-ից ուզում է դուրս գալ։ Այսինքն ԱՄՆ նախագահի ինչ որ առումով ոչ պատասխանատու հայտարարությունները հիմա շրջվել են իր դեմ։
Եվ եթե այդ միասնությունը վերականգնվի, վստահ եմ, որ ավտորիտար երկրները հնարավորություն եւ շանս չունեն գոյատևման։ Հիմա նրանք խաղում են բաժանիր որ տիրես սկզբունքով։ Ասում են, որ ԱՄՆ-ն Եվրոպա ձեզ չէր պաշտպանելու, չէ՞, դե հիմա դուք էլ մի միջամտեք այս խնդրին, այլ հարցը որ Եվրոպան էլ է տուժում այս նեղուցի փակումից։ Իմ կարծիքով ԱՄՆ նախագահը նորից պիտի վերականգնի այն դաշինքը, որը հենց ԱՄՆ-ին դարձնում էր հզոր, առանց դաշնակից դե նույնիսկ ԱՄՆ պես գերհզոր պետությունը չի կարող սպառնալիքների դեմ պայքարել։ Թուրքիան էլ է վիրավորել ՆԱՏՕ-ի անդամ։ Թուրքիան առաջինն է վիրավորել ԱՄՆ-ին դեռ Բայդենի ժամանակ, երբ Սիրիախաղի մեջ էր բռնկվել Ռուսաստանի նախագահի հետ եւ խոսում էր նույնիսկ ՆԱՏՕ-ից, այո, ինչ որ առումով հեռվանալու դուրս գալու մասին չէր խոսում մասին։ Թուրքիան առաջինը ինքն է սկսել այդ հակամարտությունը, բայց հիմա փորձում է զգուշորեն խաղալ։ Աբբաս Արաղչին հայտարարեց, որ հրադադար չի լինելու։ Սա ինչ է։ Միթե ազդարարեց նոր պատերազմի մասին։ Չէ, դա պատերազմի շարունակության ազդարարումն էր, որովհետև Իրանում կարծում են, որ ԱՄՆ-ն կարող է ժամանակ շահել տարածաշրջան ուժեր բերելու նպատակով կամ նավթի գինը նորից կայունացնելու համար, իսկ Իրանը գնում է վաբանկ Իրանի ղեկավարությունը, որովհետև իրենք գիտակցում են, որ կամ ռեժիմը կփոխվի եւ Իսրայելը կոչնչացնի, արդեն հայտարարվել է հերթական ղեկավարությանը, կամ իրենք կստիպեն, որ Իրանը ուրեմն բանակցի առանց Իսրայելի պահանջների։ Գիտեք, ես կարծում եմ, որ ԱՄՆ-ն պիտի Իսրայելի պահանջները դնի մի կողմ, որովհետեւ Տրամպը հիմնականում ինչ որ առումով կրկնում էր նաեւ Իսրայելի։ Իսկ Թրամփը ինչպես է եկել իշխանության։ Տրամպը ընտրությունների արդյունքով ասում է, որ հենց իսրայելական ճյուղն է բերել, հատուկ նպատակ ունենալով։ Դե գիտեք, ասում են, որ Վլադիմիր Պուտինն է բերել։ Ես այդպիսի միստիկ թեմաների մեջ չեմ մտնում։ Ես գիտեմ, որ ԱՄՆ ժողովուրդը ընտրել է Դոնալդ Տրամպին։ Թե հիմա ով է օգնել չգիտեմ, բայց որևէ մեկը կասկածի տակ չի դրել ընտրությունների արդյունքները։ Հիմա Հայաստանում էլ ասում են Սերժ Սարգսյանն է բերել։ Կա ընտրությունների արդյունքներ, այդպես բերել, ագենտ, ես այդ թեորիաների մեջ չեմ մտնում։ Խոսափում եք հավանաբար։ Այո։ Տիկին Դալակյան, ամերիկացի քաղաքագետ եւ պրոֆեսոր Ջոն Միրշայմերը հայտարարել է, որ ԱՄՆ-ի գործողությունները Իրանի հետ հակամարտության մեջ ցույց են տալիս Վաշինգտոնի ռազմավարական անձեռահասությունը եւ պատերազմ սկսելու հստակ ծրագրի բացակայությունը։ Միրշայմերը շեշտել է, որ ԱՄՆ-ն ունի բավարար ռազմական ռեսուրսներ եւ լավ մտածված ռազմավարություն իր ցանկացած նպատակին հասնելու համար։ Պրոֆեսորը համոզմունք է հայտնել, որ տեղի ունեցողը հաստատում է ամերիկյան ղեկավարության անձեռահասությունը, երկրորդ անգամ է շեշտել։ Ինչ է նշանակում, որ միֆ էր ԱՄՆ-ի այդ գերհզոր պահվածքը։ Միթե հնարավոր է աշխարհի թիվ 1 բանակ ունեցող երկիրը մտնի պատերազմի մեջ սխալ հաշվարկներով։ Այո, որովհետև եթե աշխարհի թիվ 2 բանակը կարող է մտնել պատերազմի մեջ սխալ հաշվարկներով, Կիևում եւ Ուկրաինայում թիվ 1-ն էլ կարող է սխալվել ինքնավստահության ուրեմն պատճառով, բայց խնդիրը այն չի, որ ես կրկնեմ ԱՄՆ-ն թույլ է, խնդիրը այն է, որ չկա ծրագիր, այո, մենք խոսեցինք, չկա հստակ ռազմավարություն։ Ինչպես է դա ստացվում, Տիկին Դալակյան։ Որովհետև նշեցի, Տրամպը երևի ԱՄՆ պատմության մեջ միակ ղեկավարն է, որը շարժվում է ինքն իր հայեցողությամբ, առանց լսելու տվյալ տարածաշրջանի մասնագետների կարծիքը։ Վերադառնանք Հայաստան։ Հայաստանի պետականության տակ այսօր ինչպիսի ականներ են տեղադրված։ Դե վտանգների մասին եկեք խոսենք, խաղաղության պայմանագրի բացակայություն, սահմանազատման գործընթացի բացակայություն, եթե ճանապարհներ պիտի անցնեն, պիտի սահմանազատված լինի, չէ՞, այդ ճանապարհը։ Հիմա կարող է դարերով Ալիևը սահմանազատի այդ հատվածը, որպեսզի թրիփը կառուցվի, ասենք 100 տարի անց։ Սա երկու։ Երրորդը բաժանելը հայ հասարակությունը տարբեր շերտերի եկեղեցու հետ կապված այս գործընթացները, եթե պիտի process-ներ տեղի չունենային, ինչու էր պետք այս աղմուկը, այսինքն արդարադատության համակարգը չի գործում, կան լուրջ խնդիրներ տնտեսական ոլորտում, ուրեմն անհատ ձեռնարկատերերն են բողոքում հարկային քաղաքականությունից, չկա որևէ ոլորտում չկա ինչ որ դրական տեղաշարժ եւ անընդհատ գալ եւ մարդկանցից մանդատ ուզել նախկիններին պատժելու համար Սա մեծ հիասթափություն է ստեղծում եւ այն հասարակությունը, որը հիասթափված է, պարակտված է եւ չի հավատում իր վաղվա օրվան, դա ես կասեի ամենամեծ նույնիսկ ականն է Հայաստանի Հանրապետության տակ։ Եվ դրանից կարող է օգտվել Ալիևը։
Միանշանակ, գիտեք, խնդիրը որն է, ավտոկրատ երկրները իհարկե շատ բացասական երևույթ են համարվում, բայց մի պլյուս կա ճակերտավոր իհարկե, որոշումները այդտեղ մեկ հոգի է կայացնում, նաև ինչ առումով ժողովուրդը չի մասնակցում process-ին եւ այսպես դժվար է այնտեղ մտցնել ինչ որ բաժանարար գծեր։ Իսկ եթե կա դեմոկրատիա, բայց դա սխալ է օգտագործվում, անարխիայի է վերածվում ժողովրդավարությունը, այդ դեպքում պառակտված հասարակություն ենք ունենում, այսինքն ժողովրդավարություն եւ անարխիան չպետք է շփոթել միմյանց հետ։ Հայաստանում կատարվող ընտրությունները, հունիսին սպասվող ընտրությունները միթե կարող են բերել պատերազմ։ Ես հիմա չեմ ուզի, չեմ ցանկանա Նիկոլ Փաշինյանի նման ասել, որ եթե չընտրվի ԿՊ-ն, կլինի պատերազմ։ Երկու բացասական բան կա, նախ որ այլընտրանք չի ձևավորել, իդեպ որ ասում եմ այլընտրանք չի նշանակում վարչապետը պիտի փոխվի կամ հենց հիմա այդ այլընտրանքը կարող է այնպես անել, որ Փաշինյանը հեռանա։ Դա process է, այսինքն մենք ապրիորի չենք գնում հեղափոխության, մենք ասելով երրորդ ուժերը, բայց գոնե ընդդիմությունը պիտի ներկայացված լինի ծրագրերով, ոչ թե այս ինչ որ հիմա կա։ Որ ընդդիմության մասին է խոսքը իշխանության։ Եթե երրորդ ուժ ձևավորվի, այս ընդդիմության փոխարեն, որը որևէ հարց չի բարձրաձայնում եւ որևէ անհարմար իրավիճակում չի դնում Հայաստանի իշխանություններին, եւ ժողովուրդը ասում է՝ «Էլի հոգնեցինք ձեր թրքասեր բարերից», դա ամենամեծ վտանգն է հանդիսանում եւ այո, դա կարող է տանել պատերազմի, որովհետեւ նա ես թիմ չեմ տեսնում, որոնք աշխատում են Հայաստանի արժեվ զարգացած խնդիրների հետ կապված, ԿՊ-ն մի անձ է։ Իսկ մեկ անձը որքան էլ լինի գիտակից, որքան էլ լինի խելացի, նա չի կարող Տրամպի նման լուծել Հայաստանի արժեվ այն էլ այս փոքր երկրից ծառացած բոլոր մարտահրավերները։ Իսկ ես չեմ տեսնում թիմային մտածելակերպ իշխանության մեջ։ Կարող են նաև հիմնավորել, որ Տրամփի նման նախագահն է տանուր տալիս եւ սխալվում հաշվարկների մեջ, առավել եւս մենք ինչպես կարող ենք չսխալվել։ Դե մենք կարող ենք ուրիշի սխալների վրա սովորել, ոչ թե երկիրը տանել հերթական պատերազմի եւ հետո ներողություն խնդրել։ Այդ հաշվարկները կարելի էր անել դեռ 2020 թվականին, երբ Նիկոլ Փաշինյանը հիմա հայտարարում է, որ Արցախը միշտ էլ Ադրբեջանին է եղել, Ալեն Սիմոնյանը, իրենք մոռանում են, որ իրենք բացականչում էին, որ Արցախը Հայաստանը եւ վերջ, եւ մենք ունենք հազարավոր զոհեր, որոնք դրա համար իրենց կյանքը տվել են, այսինքն պետք է հայտարարությունների մեջ լինել զգույշ։ Շատ նուրբ թեմա է։ Այսօրվա հայը ինչի մեջ է։ Ընտրության, ես կասեի, եւ ցավալին այն է, որ այդ ընտրության հնարավորությունը կա, բայց ընտրելու տարբերակները չափազանց քիչ են։ Չէ կարծում այսօր տեղից ելնողը կամ ով չի ալարում այսօրվա հայից անդադար փորձում է պահանջել, փորձում է ինչ որ մի բան խլել, պարտադրել, սպառնալ, վախեցնել։ Միթե այսօրվա հայը ու առհասարակ հայը արժանի է այդ ամենին։ Ես կասեմ ինչին է արժանի հայ ժողովուրդը։ Ընդհանրապես բոլոր ազգերը արժանի են խաղաղության, մենք որևէ մեկի հանդեպ թշնամություն չենք տարածում, չենք էլ տարածել պատմության ընթացքում, մեր հանդեպ են տարածել։ Բայց այո, ես չեմ ընդունում, որ հայ ժողովրդին փորձում են տեղավորել այդ պարադիգմայի շրջանակներում, որ մեզնից ոչինչ կախված չի, ով ենք մենք ոչ մեկ ենք, առանց Ռուսաստան, առանց Ամերիկա, որևէ մեկը չի ասում մենք ենք եւ Ավստրիան, չէ՞։ Գերհզոր պիտի իրենք, բայց օրինակ Իսրայելը, որ չափերով մեզնից փոքր է, դա հարց լուծող է, ներողություն չէ՞ դարձել, այսինքն իր գիտական մտքի, սփյուռքի համախմբվածության պատճառով, այստեղ նույնիսկ էներգետիկ պաշարները դրանք մի կողմ, ես եղել եմ այնտեղ, այդ ջրի տարական խմելու ջրի խնդիր ունի, շրջապատված է մահմեդական ժողովուրդներով, որոնք ուզում են իրեն ոչնչացնել։ Ինչու պիտի Հայաստանը չկարողանա լինել հզոր պետություն, նույնիսկ տարածաշրջանային մակարդակով։ Հիմա կասեն ԱՄՆ-ն Իսրայելի դաշնակիցն է, առաջին արաբա-իսրայելական պատերազմի ժամանակ ԱՄՆ-ն չէր պաշտպանում Իսրայելին։ Իսրայելը կարողացավ իր սփյուռքը համախմբելով, ուրեմն պատերազմել եւ հաղթել մի քանի երկրի։ Հայ ժողովուրդը նույնպես կարող է իր գիտական միտքը օգտագործելով իր տաղանդը ռազմական ոլորտում ներողություն իհարկե ես չեմ լսել ադրբեջանցի գեներալների մասին, որոնք ուրեմն ինչ որ
Սխրանքներ են իրականացրել։ Շատ ճիշտ եք, երկրորդ համաշխարհային պատերազմ, այսինքն մենք միշտ հիշում ենք, չէ, պատմությունից, փոքր խմբերով կարողանում ենք թուրքական բանակի դեմ, այո, ունենալ լուրջ հաջողություններ, բայց հենց ռուսական պրոպագանդան դա է, չէ, որ ով եք դուք առանց մեզ, չէ, այդ Լուկաշենկոյական, Մարգարիտա Սիմոնյանական։ Հիմա նույնը փոխանցվել է այդ էստաֆետը Թրամփին։ Չէ, Թրամփը մեր մասին այդպես երբեք չի ասել։ Իհարկե նա շփոթում է մեր անունը շատ հաճախ, բայց այսօր Թրամփը նույնիսկ ԱՄՆ-ին է ինչ որ առումով նաև հարվածում, հուսանք ամենանախագահ կփոխի իր քաղաքականությունը, բայց կամ էլ կենթարկվի իմպիչմենտի։ Ամեն սցենար արդեն հնարավոր է, գիտեք, նա մի անգամ այդ process-ով անցել է, նույնիսկ եթե չենթարկվի, բայց գործի ներկայացուցիչների պալատա նա ամեն օր պիտի գնա լսումների, եւ այսինքն պարզ է, չէ, որ այլևս մոտակա հաջորդ տարիներ արդեն նախընտրական է, նախագահական համարվելու եւ սա արդեն ավարտ է։ Նա էլ երրորդ անգամ չի կարող առաջադրել։ Ասում են նաև առողջական խնդիրներ ունի լուրջ։ Դե տարիքն էլ, այո, բացի այդ նա երրորդ ժամկետին չի կարող գնալ, դա միֆ է, էլի, որ ասում են երրորդ ժամկետի կգնա, ԱՄՆ-ն կայացած ժողովրդավարություն է, բայց Հայաստանի նոր իշխանությունների քաղաքականությունն էլ չեմ ընդունում, անդադ վախեցնել, կլինի պատերազմ, գիտեք, Հայաստանը պետք է ունենա կարմիր գծեր։ Եթե այդպես է, ագրեսորը միշտ էլ կցանկանա, չէ, Մյունխենյան համաձայնագրերը հիշում ենք գալ եւ նորից ինչ որ պահանջներ ներկայացնել։ Դու դեմը չես առնում, այսպես կենցաղային ասենք, դե ինչի ամ ենք բանակցում, որ ինչ ասում են, բա որ պատերազմ եք ուզում։ Փաստը ինչ է ցույց տալիս։ Դեմը կարողանում ենք առնել։ Ես կրկնում եմ, չեմ ընդունում այս ռետորաբանությունը, որ երբ ասում են պիտի Հայաստանի տարածքից դուրս գան ադրբեջանցիները, ինչու չեք խոսում, մեկ էլ ասում են կլինի պատերազմ։ Լավ, Արցախի հետ կապված ես էլ չեմ տեսնում հիմա որևէ հնարավորություն։ Արևմտյան Ադրբեջանից հենց խոսում են, դուք խոսեք Արցախից։ Իրենք թող խոսեն արևմտ։ Իհարկե դա հավասար չի, բայց հայելային պիտի լինի։ Իհարկե հայելային պիտի լինի։ Իսկ ինչու մենք չենք ասում, որ Ադրբեջանը արևելյան Հայաստան է։ Չէ, գիտեք, մենք չպիտի նմանվենք հիմա էլ հոգեբանական խնդիրներ ունեցող որոշ ղեկավարների, որոնք ամենտեղ ունեն Ադրբեջան, Իրանում ունեն հարավային Ադրբեջան, Հայաստանում ունեն արևմտյան Ադրբեջան, իդեպ Ադրբեջան պետությունը ինքը հարցեր է առաջացնում ստեղծման օրվանից։ Mēs գոնե մեր գրքերում գրենք, որ Ադրբեջանը այսօրվա որ կա, պատկանում է Հայաստանին։ Չէ, մենք չպիտի նմանվենք, կրկնեմ, մենք փաստացիներանք այդ ռազմավարությամբ առաջ են գնում։ Թող իրենք սխալ ռազմավարությամբ առաջ գնան։ Բայց զավթում են։ Դե դեռ չեն զավթել եւ գիտեք 240 քառակուսի կիլոմետր տարածք զավթել են, ելմոն զավթել Տիկին Դալաքյան։ Տեսեք, բայց մենք չենք ասում որ դա Ադրբեջանի տարածքն է։ Մենք ասում ենք մենք կհանենք որտեղ կա, մնալու են այնտեղ։ Ալիևը շատ բան կարող է ասել, այո, բայց չկարողանա, մենք պիտի այնպես ենք, որ նա չկարողանա իր բառերը դարձնել իրականություն։ Կարողանում ենք մենք այդպես անել։ Այսպես ասեմ, ձեզ Հայաստանում կա տեսակետ, եւ ես չեմ կարող ասել դա սխալ է թե ոչ, որ բանակցությունների արդյունքում երբ կնքվի խաղաղության համաձայնագիրը Ադրբեջանը դուրս կգա թե ոչ չգիտեմ։ Բայց հիմա ես որ ասեմ, կասան խաղաղության պայմանագիր կնքվի դուրս կգան։ Թող կնքվի, տեսնենք, եթե կնքվի։ Շնորհակալություն Տիկին Դալաքյան։ Շնորհակալ եմ որ ժամանակ հատկացրեցիք եւ եկաք։ Ամենայն բարիք ձեզ։ Շնորհակալ։ Այսպիսին էր այսօրվա տեսլականը, զրուցակիցս քաղաքագետ Լիլիթ Դալաքյանն էր։ Շնորհակալ եմ ուշադրության համար, բաժանորդագրվեք մեր ալիքին, հաղթանակ եւ խաղաղություն հայոց աշխարհին։